Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ձեզ ուզում եմ այսպիսի գեղեցիկ և բարի օր մաղթել. Սա մեր այգու տյուլպաններն են, մեր բակի, տեսնում եք ինչպիսի գեղեցիկ են, կարմիր, սպիտակ, ու այսպիսի գեղեցիկ տեսարան է. Դուրս ենք եկել մի քիչ զբոսնելու և ուզում եմ ձեզ հետ կիսվել այս գեղեցիկ տեսարաններով. Այսպիսի գեղեցիկ բակ ունենք, սա էլ մեր բակի մյուս կողմն է, տեսնում եք պատուհանների տակն էլ այսպիսի գեղեցիկ ծաղիկներ կան, տյուլպաններ, կարմիր, դեղին գույնի, և այստեղ էլ ունենք այսպիսի մանր ծաղիկներ, մանուշակագույն, նույնպես շատ գեղեցիկ է, այսպիսի գեղեցիկ տեսարան է. Հիմա գնալու ենք մի քիչ զբոսնելու. Ընթացքում էլ, եթե գեղեցիկ տեսք լինի, իրար հետ ձեզ ցույց կտամ անպայման։ Մեր գեղեցիկ փիսոն է, նայեք ինչ գեղեցիկ է։ Այսպիսի տյուլպաններ էլ ունենք, տեսնում եք ինչ գեղեցիկ են, դեղնա կարմրավուն տյուլպաններ։ Այս փիսոն նորից եկավ մեր մոտ, տեսեք, մեզ շատ է սիրում, երևում է։ Այստեղ էլ նույն տյուլպաններն են, մեր բակը կարել է ասել ամբողջ տյուլպանների մեջ է, և այստեղ ունենք մի հատ եղևնի, երբ նոր տեղափոխվել ենք մեր այս բնակարան, եղևնիները 3 հատ էին, հետո ամանորյա տոներին 2-ը կտրել, գողացել, տարել էին գիշերով, մնացել այս մենակ այս գեղեցկուհին։ Այստեղ ունենք նաև իրիսներ, նոր-նոր պետք է բացվեն, հիմա տյուլպանները, ծաղիկները կթափվեն և իրիսները կսկսեն բացվել։ Այստեղ ունենք մարզադաշտ, շատ գեղեցիկ մարզադաշտ է, շատ կանաչ, գալիս են ուսանողները, պարապում են, ամրանել են թողում ներս մտնել, պարապել, եթե իրոք ուզում եք սպորտով զբաղվել, կարող եք մտնել և պարապել։ Հիմա գտնվում ենք Լարին փողոցի վրա, ճանապարհի այն կողմում տեսնում եք գտնվում է Մագնիտ խանութը և Պիկարնյան, որտեղ թարմ թխված բուլկեղ են, հացաբուլկեղ են կարելի է գնել։ Այս խանութը մի ժամանակ կահույքի խանութ էր, հետո փակեցին և բացեցին Մագնիտ և Պիկարնյան։ Այսպիսի գեղեցիկ ծառուղի է, տեսնում եք լրիվ կանաչ ծառեր, ընդհանրապես մեր քաղաքը շատ կանաչապատ քաղաք է և շատ գեղեցիկ է։ Սա է Լարին փողոցի վերա գտնվող դպրոցն է, հիմա լիցեի է կոչվում, մի քանի տարի առաջ վերանվանեցին, և շատ լավ դպրոց է։ Հիմա այս մեր Լարին փողոցի աջ և ձախ կողմերը կառուցապատել են, այսպիսի բազմահարկ շենքեր են, մի 5 բազմահարկ շենք մի կողմից և երևի 6 բազմահարկ շենք էլ մյուս կողմից։ Տեսնում եք։ Այսպիսի գեղեցիկ փողոց է շատ, այս բազմահարկ շենքերն այստեղ չկային, այստեղ երկհարկանի փոքրիկ առևտրի կենտրոնի պես տեղ էր, որտեղ օֆիսներ էին վարձակալությամբ տրվում, բայց հիմա կառուցեցին այսպիսի գեղեցիկ շենքեր։ Ձեզ մոտիկից ցույց տալ, ցանկապատված է, շատ ապահով, այսպիսի գեղեցիկ, տեսնում եք, շատ գեղեցիկ շենք է, երեխաների համար կա խաղահրապարակ, ցանկապատված, որ ասեն գնդակով, եթե խաղան բան, գնդակը փողոցի կողմ չընկնի։ Եվ ծնողներն էլ հանգիստ կլինեն, որ ավտոմեքենաներ կամ ընդհանրապես երեխաներին վտանգ չի սպառնում։ Այսպիսի գեղեցիկ շենք է, արդեն բարեկարգված, լրիվությամբ, բայց այս կողմում ինձանից ձախ կողմ գտնվող շենքերը նոր են կառուցում, դեռ չեն վերջացրել, դեռ այստեղ ոչ մեկ չի բնակվում։ Տեսնում եք, այս ճաղերի հետևից երևում է, երկաթե ցանկապատ է, արված,
Եվ այսպիսի արպասները մեքենայով դուրս գալիս սեղմում են, բացվում է, հետո փակվում է։ Այնպես որ կողմնակի մարդ չի կարողանում մուտք գործել։ Հիմա ուզում եմ ձեզ այստեղից ցույց տալ, տեսնում եք այս ներքևի այս շենքերի, նորակառույց շենքերի առաջին երկու հարկը բնակելի չեն, սրանք ավելի շատ նախատեսվում են բիզնես ինչ-որ պրոյեկտների համար, խանութ, առևտրի կենտրոններ, ֆիթնես կլուբներ եւ ամեն ինչ, որպեսզի ասենք այստեղ բնակվող մարդիկ ոչ մի բանի կարիք չունենան։ Իսկ արդեն երկրորդ հարկից վերև արդեն բնակելի շենքեր են։ Մանկապարտեզ պետք է լինեն այստեղ, դպրոց է նախատեսվում, այդպես են ասում։ Հիմա թե կլինի թե ոչ, դա դեռ պարզ չի։ Այստեղ է գտնվում Լարին Նագիբինա փողոցների հատման տեղում գտնվում է այսպիսի մի համալսարան, կոչվում է IUBIP, Ինստիտուտ բիզնեսի ուպրավլենիա, по-моему, եթե չեմ սխալվում, այդպես է կոչվում։ Եվ հիմա մենք դուրս կգանք Նագիբինի պողոտան։ Հիմա սա Նագիբին պողոտան է, այս պողոտայի վրա դուք տեսնում եք բիզնես կենտրոններն են ավելի շատ, այդպես ասենք առևտրի կենտրոնները։ Սա այդ նորակառույց շենքերն են Նագիբին փողոցից, այսպես են երևում։ Լարինը վերջանում է, այդ շենքերով վերջանում է Լարին փողոցը, եւ սա արդեն Նագիբին փողոցն է։ Սա այսպիսի մեծ կարի մագազին, կարի խանութ, այսպիսի մեծ։ Այնտեղ գտնվում է ֆամիլիա։ Նույնպես շորեղենի, ամեն ինչի խանութ, ամեն ինչ կարելի է գնել, ավանեղեն, շորեղեն, ամեն բան։ Մենք հասանք Մեգա Ցենտր Գարիզոնտ։ Հորիզոնտ։ Շատ մեծ առևտրի կենտրոն է։ Բազում խանութներով, եւ ես պետք է գնամ Աշան։ Այն հեռվում երևում է Աշան խանութը։ Մեծ։ Պետք է գնանք այնտեղ։ Սա էլ Գարիզոնտ առևտրի կենտրոնի մի մասն է, սա շատ մեծ առևտրի կենտրոն է, եւ շատ գեղեցիկ է, երեկոյան, գեղեցիկ լուսավորված է, շատ հետաքրքիր է։ Սա էլ մուշտակների խանութ է, եթե սիրահար եք մուշտակների, ապա կարող եք գնել այստեղից, եթե ապրում եք մեր քաղաքում, Դոնի Ռոստովում։ Այսպիսի առևտրի կենտրոն է, ինչպես որ բոլոր առևտրի կենտրոնները, ոչ մի առանձնահատուկ բան չկա, միայն շատ խանութներ, տարբեր ձևի, թանկ խանութներից սկսած մինչև ամենամաչելի խանութները։ Կան է, երևի ծանոթ եք։ Մտանք Աշան, հիմա ինձ պետք է սկրապ վերցնել մաշկի համար, այս ներքևում են գտնվում, 109 ռուբլի արժի։ Սա կիվիով է, շատ լավն է, ես փորձել եմ, դրա համար եկա նորից վերցնելու։ Այսպիսի շարք է, տեսնում եք, գել լողանալու համար, սկրապ մաշկի համար, եւ այսպիսի գներ են։ Ես այդ սկրաբներից վերցրել եմ, ինձ շատ դուր եկավ, 109 ռուբլի արժի։ Բավականին մաչելի գին է եւ որակով է։ Սրանք պալմալիվ են, լողանալու համար են։
Shampooner չեն փրփուրել օղանալու համար։ Այս Palmolive-ի օճառները կան, շատ բուրավետ են, ես միշտ օգտագործում եմ, շատ լավն են։ Սա կոկոսի կաթով է։ Կոկոսով է մալաչկու, տեսնում եք։ Սա Johnson's-ներն են։ Այստեղ կան այսպիսի աղեր լոգանք ընդունելու համար և ոչ միայն լոգանքի, ոտքերը ջրի մեջ դնելու համար հանգստանալու, և այսպիսի ներկան այսպիսի ամաններով են հապուկ։ Թանկել չեն, 75 ռուբլի սրանք են այս հապուկ ամանների մեջ և 139 ռուբլի էլ այսպիսիներն են, լոճառներն են, այս գինարը, ես սրանցից եմ միշտ օգտվում, հաճախ եմ գնում, շատ լավն են և բուրավետ, և այս մարսելեզների, և այս մարսելեզներն էլ շատ լավն են, ֆրանսիական են, սրանց լոգանք ընդունելու համար փրփուրն էլ կա և եթե չեմ սխալվում շամպուրն էլ կա։ Փրփուրից ես շատ եմ օգտվում, վերցնում եմ։ Մազիներ գերի շարք է և այս գներն են։ Լորիալներն էլ այս գնի են զեղչով։ Միշում եք այս կրեմները բալետ, տանալնի կրեմ բալետ։ Ես չեմ օգտվում սրանցից, ընդհանրապես չեմ օգտագործել, բայց հիշում եմ, որ շատ պահանջված կրեմներ էին ժամանակին։ Տարբեր տեսակի դիմակներ երեսի խնամքի համար և բավականին մատչելի գներով են։ Տարբերը կա, տարբեր ձևեր կան։ Այսպիսիներն էլ կան դիմակներ մաշկի խնամքի համար երեսի, բավականին թանկ են, սրանք 145 ռուբլի։ Այս շարքն էլ տղամարդկանց համար է, ամեն ինչ տղամարդկանց համար, երեսի խնամքի համար, սափրվելու համար ամեն բան։ Նայեք, տեսեք, թե ինչ գեղեցկություն եմ գտել սուրճի համար, սուրճի բաժակ, սա ինչպես կարել է չգնել, գնելու եմ անպայման, երկու հատ, ինձ և ամուսնուս։ Նայեք, տեսեք, ինչ գեղեցիկ բաժակներ կան թեյի համար, շատ սիրում են, օրինակ սրանք։ Սուրճի բաժակների այսպիսի թեյինը կա, տեսեք, շատ սիրում են, այնպես ինչքան գեղեցիկ է, և բավականին էլ թանկ արժի։
Mi bajak 140 rubl e arzhi. Şeyli tangi 218 manet. A, mi bajak arzhi 218 rubl. Եվ այսպեսի գեղեցկություն կա 207 ռուբլ, եթե շատ գլամուր եք սիրում, ապա սա կարող եք գնել։ Այսպեսի բաժակներ կան, մենք որ ասում ենք կրուշկա, այդ տիպի են, շատ հետաքրքիր է, սա էմալապատ չի, կերամիկա է, շատ գեղեցիկ է, և կան դրա տարբեր գույները, այս մեկը շատ գեղեցիկ է, բավականին մեծ է, մի 450 միլիլիտր կլինի երևի և շատ գեղեցիկ է, գինել 289 ռուբլի, լավ էլ թանկարժի։ Եվ այսպիսի բաժակներ կան, ճիշտ ասած ես այս ծաղիկներով բաներով չեմ սիրում, ոչ մի բան։ Գեղեցիկ ափսե կա, տեսնում եք ծանր, կերամիկա, այսպիսի գեղեցիկ, միագույն, ոչ մի ավելորդ բան չկա, և շատ գեղեցիկ է նայվում, և գիննել 150 ռուբլի է մի հատը, կա սպիտակը, սրա, և վարսագույն կա։ Այստեղ էլ եկանք, բավականին մանրմուններ բաներ կա թխելու համար, խոհանոցի գդալներ կա չապման 60 ռուբլի, այսպիսի ձերքի հարիչներ կա, մաղ կա, այսպիսի չապման տարա կա, պլասմասայից է, 42 ռուբլի արժի, ուղանկյուն կաղապար սիլիկոնից, տեսնում եք 180 ռուբլի կեքսի համար, կա այսպիսի կլորը, 219 ռուբլ 99 կոպեկ, կա այսպիսիները մանր կեքսերի համար, համարյա 200 ռուբլի արժի, կեքսերի համար թղթից այսպիսի կա, կաղապարներ, և այսպիսի նասատկի դլա կուլինարը, տեսնում եք տարբեր տարբեր բաներ են, զարդեր կրեմներով, զարդեր անելու համար, այսպիսի կաղապար տարդ պատրաստելու համար, ես սրանցից ունեմ, լավ էլ հարմար է, տեսնում եք զեղչի տակ է 100 ռուբլ արժի զեղչով, կա այսպիսինը ուղանկյունաձև, բայց սա բավականի թանգ է, 310 ռուբլ արժի, այսպիսի խորունգը կեքս կամ ձևավոր բիսկվիտ թխելու համար, սա 359 ռուբլի արժի, թանգ է բավականին, և այսպիսին կա սովորական ալյումինից, ես տանը ունեմ սրանցից, արժի 150 ռուբլի, և այսպիսի մի անգամի օգտագործման պիկնիկների համար, եթե դուրս եք գալիս բնություն, այսպիսի ամաններ ուտելիքների համար, այս խորունկներն արժեն 105 ռուբլի, իսկ սրանք 56 ռուբլի, գտա այսպիսի ապակյա տարաները ստերիլիզացնելու, բանկաները ստերիլիզացնելու համար, սա դրվում է ամանի վրա, կացայի վրա, և բանկաներն էլ դրվում է բերանքսի վայր սրա մեջ, և գոլորշու վրա ստերիլիզացվում է, այսպիսի սարք է, և գինը 90 ռուբլի, այո։ Գեղեցիկ կացաներ կան, ֆրանսիական ստիլով, տեսնում եք Էֆելյան աշտարակը, գրված է Փարիզ, և գեղեցիկ է շատ, և սա գինն է, 4.5 լիտրանոց կացայի համար, սա գինն է, և այստեղ են այսպիսի պլասմասայից թասիքներ կան, 191 ռուբլի, սրանք 49 ռուբլիանոց կան, փոքրիկները, այսպիսին 123 ռուբլիանոց, և այսպիսին, սրանք շատ հաճախ օգտագործվող ամաններ են,
plasmasaiți acești taramele. E foarte încânum. Hațăcăm cu octagurtim. Pisi paraganeren, xohanoți, bărnicner, sârpicner. Tăsnu mai cauțasmec rubli, uțumim rubli, ieresun rubli. Sârpicnere 61, 70 rubli. Բավականին մատչելի գներ են։ Օրինակ ինձ շատ դուր եկավ այս մեկը, շատ գեղեցիկ է։ Եվ կդա այսպիսի սրպիչներ, մեկ տուփի մեջ 5 հատ է, գրված է Նաբոր Մախով Պալատինից։ Տեսնում եք չափսերը 34-86-ի և բավականին մատչելի է, գինը 285 ռուբլի 99 կոպեկ։ Կա տարբեր գույների, այսպես միայն տուփի մեջ միայն սպիտակ կա և այսպիսի խառը գույներով, տարբեր գույներով, նույնպես նույն գնի է։ Ամենօրյա օգտագործելու համար խոհանոցում շատ լավ է։ Նայեք, այսպիսի խնձոր է, golden երևի սորտը, տեսակը golden, 100 ռուբլի, 99 ռուբլի, 90 կոպեկ։ Այսպիսին կա, սա ավելի թանկ է, բայց լավ որակել չէ։ Ռոլիկ կա, տեսնում եք, և գիններ այսպիսին է, կիլոգրամը, ամեն ինչ թանկ, շատ թանկ։ Այսպիսի այս մի տուպ լոլիկ նարժի 169 ռուբլի 90 կոպեկ, ընդամենը 250 գրամ է քաշնել։ Տեսնեք ինչպիսի գներ են այս չերիները, նայեք, 179 ռուբլի 90 կոպեկ 250 գրամի համար, և ամեն ինչ թանկ։ Սա էլ սոխի գինն է, 49 ռուբլի 90 կոպեկ։ Մանդարինի գինն է, 1 կիլոգրամի համար։ Սա ուրիշ մանդարինի, 99 ռուբլի։ Պամելոյի գինը։ Տեսնում եք, հյուտ անելու համար ապելսին գինը 70 ռուբլի։ Կիտրոնի գինը 119 ռուբլի 90 կոպեկ։ Ունեմ տանը կիտրոն, չեմ գնում։ Եվ սա էլ լայմն է, և գինը տեսնում եք 489 ռուբլի 90 կոպեկ, 1 կիլոգրամի համար։ Սա էլ մանգո է, և գինը 229 ռուբլի 90 կոպեկ։ Այսպիսի մանգոներ են, լավ մեծ են, և երևի թե հասած են էլ, չգիտեմ, հասած է, փչացած է, բայց փափուկ է լավ է։ Նասը շատ լավ է, ինձ դուր եկավ շատ, և գինը 1 կիլոգրամի համար 159 ռուբլի 90 կոպեկ, լավ մեծ անանաս։ Դաղցն է կամ նանան, այսպես ասած, տեսնում եք գինը ինչքան է, 1 կիլոգրամի համար 1291 ռուբլի, սա նկարում եմ հատուկ մայրիկիս համար, որ տեսնի թե մեր բակում բուսնող դաղցն ինչքան արժ այստեղ, այն էլ ոչ ասենք թարմ վիճակի, տեսնում եք արդեն լխկված, չգիտես ինչ, գնելու բան էլ չի։ Սա կարմիր պղպեղ է, տեսեք 439 ռուբլի 90 կոպեկ 1 կիլոգրամը, սա էլ տեսնում եք ինչքան են ամեն ինչի գները, նայեք այստեղ գտա այսպիսի ընկույս, հունական, մակրած ընկույս է, և 500 գրամի գինը, տեսնում եք ինչքան է, 517 ռուբլի, և այսպիսի
tupheri meche, hamanneri meche. Եվ այսպիսի տոպրակների meche. Panettone, culicii նման բան է, Իտալիայում թխում են, եթե չեմ սխալվում, սուրբ ծննդյան օրվա եւ զատկի տոնի տոներին. Սուրբ ծննդյան եւ զատիկի տոներին են թխում, եթե չեմ սխալվում, շատ համեղ բան է. Այստեղ էլ այսպիսի գրանոլաներ են. Մենք շատ ենք սիրում յոգուրտների հետ, շատ համեղ է լինում, կամ կաթի, կամ յոգուրտի հետ, շատ համեղ է, տեսնում եք գները. Կան բավականին թանկ, միջին գնի, բավականին մաչելի գնի. Այսպիսի բան գտա, այսպիսի տոպրակների մեջ, կոչվում է կամպոտն այս մեջ, տեսնում եք ինչքան է գինը, սա 1 կիլոգրամի համար է, շատ համեղ կամպոտներ են լինում սրանցով, փորձել եմ, այսպիսի ներկա, տարբեր ձևերի կան. Ես երևի սրանցից մեկից վերցնեմ և կամպոտ կեփենք տանը. Սա այսպիսի արմավ է, տեսնում եք, և գինը. Սա սև սալորի չիր է, այստեղ ընդհանրապես տարբեր չերեր են, տեսնում եք ծիրանի չիր, լավ թանկ է, 200 գրամի համար զեղչված գնով, գինն այսքան է. Ես այստեղ խառը, կաղին, ընկույս, տարբեր խառը բաներ կան, և տեսնում եք գինը, սա նույնպես չամիչ կա, նուշ, և տարբեր բաներ խառը, կես կիլոգրամի համար գինը տեսնում եք 595 ռուբլին. Սա էլ նույն է, խարը, կոչվում է կոկտեյլ. Սա էլ կոնֆետների գները. Այս իրիսները հիշում եք զալատոյ կլյուչըք. Եվ տեսնում եք ինչքան է, զեղչված գինեսը. Այս կոնֆետները ժարպտիցը. Ա, ծիցը շեսը, շատ համեղ են, ես փորձել եմ, տեսնում եք ինչքան է գինը. Տեսնում եք այս անանասով, սրանց մեջ վաֆլի է, և գինը տեսնում եք 414 ռուբլի. Սոնատա, սա պաբեդայի կոնֆետները, իմիջալոց այս պաբեդայի կոնֆետները շատ համեղ է, և գինը 395 ռուբլի արժի, սա էլ պարիցեպտու կոչվում է, նույնպես վաֆլիով կոնֆետները, չեմ փորձել, ճիշտ ասած չգիտեմ ինչպիսին է. Այստեղ կան այսպիսինները, սալորի չիրը շոկոլադի մեջ, այսպես, և գինը 469 ռուբլի 99 կոպեկ, 470 ռուբլի այսինքն, այստեղ կա արմավը, այստեղ կա արմավը շոկոլադի մեջ, 349 ռուբլի է, այստեղ կա ծիրանի չիրը շոկոլադի մեջ 349 ռուբլի, այստեղ ասպիսինները կան ծիրանի չիրը ընկույզի հետ, հունական ընկույզի հետ, և բավականին մաչելի գինը 377 ռուբլի, և շատ համեղ են միջայլոց,
սայլ արմա վենուշի հետ, շոկոլադի մեջ և գինը 537 ռուբլի։ Այսպիսի հալվաներ են, գինը 299 ռուբլի, սա 1 կիլոգրամի համար է գինը։ Եվ այսպես տարբեր կոնֆետներ, շատերից փորձել ենք, բավականին համեղ կոնֆետներ են։ Սա քաղցրասերների տեղն է։ Սա էլ արդեն մեր գարիզոնտը գիշերային լուսավորությունով, այսպիսին է, շատ գեղեցիկ, այն հերվում բազմագույն, որ վառվում է, տարբեր գույներով, այն բարձրահարկ է, այդտեղ կինոթատրոն է և տարբեր խանութներ կա և կա կինոթատրոն, շատ հետաքրքիր է, շատ սիրուն, ընդհանրապես գեղեցիկ է գիշերային լուսավորությունը այստեղ։ Այսեն իմ գնումները կատարեցիք, գնում ենք տուն, նույն ճանապարհով ենք հետ գնում, տեսնում եք այն հերվում գեղեցիկ լուսերով վառվում է, դա գարիզոնտներ, որտեղ որ մենք գնացել ենք, իմ այնտեղից հետ եկանք, և ուզում եմ ձեզ նույն փողոցը ցույց տալ գիշերային լուսավորության տակ։ Տեսնում եք, սա էլ հյուրանոցն է, տարբեր գույներով։ Շատ գեղեցիկ է։ Եվ մենք գնում ենք տուն, նորից նույն ճանապարով։ Արդեն եկանք հասանք տուն, հիմա 2 րոպեից կհասնենք մեր տուն։ Այսպիսին էր իմ այսօրվա նկարահանած վլոգը, հուսով եմ ձեզ դուր եկավ, եթե հավանեցիք լայքեք, գրեք կոմենտներ, անպայման, սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին, իսկ ես ձեզ մաղթում եմ բարի գիշեր և կհանդիպենք մյուս տեսահոլովակներում։ Ինչպես երեկ ասեցի, այս սուրճի բաժակները գնել եմ, տեսնում եք ինչ գեղեցիկ եմ, ընդամենը 2 հատ գնեցի, սպասում եմ, եթե ուրիշ գույներ լինի, 2-ական հատ էլ ուրիշ գույնի կգնեմ և կլինի 6 սուրճի բաժակ, այսպես շատ գեղեցիկ է նայվում, ափսոս, որ ափսեներ չկար։ Եվ հիմա այստեղ կլցնեմ մեր սուրճը։ Տեսնում եք ինչ գեղեցիկ է նայվում սուրճով, շատ հավանեցի, այսպիսի գեղեցկություն եմ։